Bakçuyn herkeli erenek ister. Sireli erenek ister. Kiç araç Artsakhi khortaranı gumareler artahert nist yev handese yekel haytararutyan. Ait haytararutyan mej şat hıstak asvume vor hay jagavurte petke hamakhmvi Artsakhi çakatakire voroshelu hamar. Vortegh nayev asvume vor Hayastani linelutyan hartsa qakhvats e Artsakhi çakatakrits. Yekek aysor ays hraparakum miasnabar haytararenk terenk Artsakhi, terenk Hayastani, terenk Hayastani iktishkhanutyane yev taratskayin ambogchakanutyane. Hamazaynek patrastek paykarel dra hamar. Shat lav. Sirali ayrenakister, nakh uzum em anel mi khani karevor artsanagrumner. Arachina, yes aysor uzum em nshel vor patmakan or e. Patmakan or e, vorov hetev duk aysor zer nerkayutyamb, zer masnaktsyamb, zer vtchrakanutyamb apatsutsetsik yev vershnakanapes phakektsik ayn bolor khosaktsyunere vor hay jogovurte hay jogortin chi etak krum Artsakhe. Duk phakektsik ayn khosaktsyunere vor menk petutyun unenalu iravunk chunenk, vor menk hamakerpvel enk ais iravichakin. Duk aysor vershnakanapes skiz dretsik hay jogovorti partutyan edge phakelu yev verakannvelu. Hajortu sireli ayrenakister, kich arach mer zer bolori anunits hnchetsvets ayn himnakan skzbunknere vorov petk e arashtortvenk. Da hay jogovorti kesakan shaheri pashpanutyan kamartahaytutyunn e. Uramen yekek ays hraparakits miasnabar haytararenk tsankatsats ishkhanutyun, ov kshegvi mer kesakan pahashnerits ugarkelu en grogi tsotsa. Ayn khagakakan uzhe, ayn anhate, ayn ishkhanutyune, ov kshegvi ays pahanjnerits drants duk, mer jagavurte uni legitim iravunk hakazdelu, getnin tapalelu yev yerkri vognashara shtkelu. Yerart artsanagrumu. Sireli ayrenakister, aysor menk ays hraparakits artsanagretsink vor terenk Artsakhin, terenk Hayastanin yev amenakarevore patrastenk paykarel yev pashpanel mer hayrenike. Chorartı sireli ayrenakister, duk aysor zer nerkayutyamb, zer vtchrakanutyamb asum ek mek karevor ban, vor ays ishkhanutyunere chunen jogovorti kogmits mandat khaghutyan kegts yev himar lozungneri tak yerkire tanelu nor zichumneri. Sireli ayrenakister, khntrum em norits, sa shat karevor e, sa mer paykhari vaghva himkn e. Mek ankam yevs miasin ais 4 keti shurj unenank hamazaynutyun,
Սա շատ կարևոր է մեր վաղվա պայքարի շարունակության համար։ Առաջին, փակում ենք պարտության էջը, երկրորդ, տեր ենք Արցախին, տեր ենք Հայաստանի տարածքային ամբողջականությանը, երրորդ, այս իշխանությունը չունի մանդատ երկիրը զիջումների տանելու, և չորրորդ, պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը։ Համաձայն եք, կողմ եք, պատրաստ եք։ Սիրելի հայրենակիցներ, ինչ է կատարվում։ Թշնամին պատերազմից հետո շարունակում է ագրեսիան Հայաստանի Հանրապետության և Արցախի նկատմամբ։ Օրվա իշխանությունը երկրի պաշտպանությունը կազմակերպելու փոխարեն ժողովրդին պատրաստում է նոր զիջումների։ Ասում է հնարավոր չի, բանակը թույլ է, ժողովուրդը խեղճացած, հայրենիքի համար պայքարը նշանակում է պատերազմ։ Ժողովրդին շարունակում են վախեցնել պատերազմով, ներկայացնելով ունենք երկու ճանապարհ. կամ հայրենազրկում, կամ պատերազմ։ Մենք պատերազմ չենք ուզում, մեր պայքարը խաղաղության, արժանապատիվ խաղաղության և հանուն Արցախի և Հայաստանի Հանրապետությանը։ Բայց փորձում են ներկայացնել իրավիճակը, այն երանալի է, ծանր է, վիճակ չկա։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ներկայացնել երկու պատմական օրինակ, որը տեղի ունեցել ձեր աչքի առջև։ Սա շատ կարևոր է և սրա մեջ կա շատ կարևոր խորհուրդ։ 1992 թվական իրավիճակը ծանր էր, ադրբեջանցին հասել էր մինչև Թարթար գետ, Ստեփանակերտի հետ չկար ցամաքային ճանապարհ, իրոք վիճակը ծանր էր։ Որոշում կայացվեց պաշտպանել երկիրը, փոխվեց պաշտպանության նախարարը, օրվա գերագույն խորհուրդը ընդունեց որոշում. Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, կանգնեցինք, պաշտպանեցինք մեր երկիրը, ազատագրեցինք Արցախը և բերեցինք խաղաղություն։ Երկրորդ օրինակը 1998 թվական օրվա իշխանությունը առաջարկում էր, կամ պետք է զիջենք, կամ պետք է լինի պատերազմ։ Մենք դեմ էինք զիջելու, ընդ որում այդ զիջողների մեծ մասը նաև այսօր էս հարթակում է, զիջման դեմ լինողների մեծ մասը։ Դեմ գնացինք զիջմանը, օրվա իշխանությունը խաղաղ հեռացավ, բայց ասեց իշխանության եկան պատերազմի ուժերը, բայց այսպես կոչված պատերազմի ուժերը եկան և 20 տարի երկիրը ունեցավ խաղաղություն։ Սա իրականություն է, սա պատմական փաստ է և բացարձակ ճշմարտություն։ 2018 թվական կրկին իշխանության եկան զիջման կողմնակիցները, նախորդի գաղափարակիրները, կրկին մեզ ասեցին զիջենք, որպեսզի լինի խաղաղություն։ Ինչ տեղի ունեցավ? Հայրենիքի կորուստ, զիջումներ, զոհեր, նոր աղետ։ Սա է իրականությունը, խաղաղություն քարոզողները մեզ բերել են միայն դժբախտություն և նոր պատերազմ։ Հիմա, եթե Նիկոլը ուզում է երկրում լինի խաղաղություն, հանուն այդ խաղաղության պետք է հեռանա։ Հայաստանի պատմության մեջ Նիկոլից քիչ ոչ մեկ իրավունք չունի խաղաղության մասին խոսելու, որտեղ ինքը պարտության և պատերազմի խորհրդանիշ է։ Սիրելի քաղաքացիներ, եթե մենք ուզում ենք ունենանք արժանապատվություն, իրական խաղաղություն, օր առաջ
Ռբը առաջ պետք է սրանց հերաշտեն։ Պատրաստ եք։ Համաձայն եք։ Ձեր ցավը տանեմ, անելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, մեր պայքարը այլընտրանք չունի։ Այս պայքարի այլընտրանքը հայրենազրկումն է։ Մենք մեկ անգամ ևս հայտարարում ենք. Հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն այս ժողովրդի ապագայի, այստեղ այս հրապարակից հայտարարում ենք մեր նոր պայքարի սկիզբը։ Սիրելի հայրենակիցներ, ինչ պետք է անել, սա ձեր բոլորի գլխավոր հարցադրումն է։ Շատերը ասում եք, այդ ճառը շատ ենք լսել, ելույթները շատ ենք լսել, ինչ ենք անելու։ Ստեղ կարճ ասեմ, սիրելի հայրենակիցներ, մենք շատ հաճախ խոսում ենք, այս ամեն ինչի մասին նկարագրում ենք նաև մեր այն քաղաքացիների մասին, ովքեր այս վտանգները խորությամբ չեն գիտակցում։ Հիմա, ինչ պետք է անենք։ Սա գլխավոր խնդիրն է, որ պետք է այս հարցը լուծենք։ Տեսեք, հրապարակում կան բազմաթիվ մարդիկ, մեզ այսօր օնլայն հարթակներով, հեռուստացույցով հետևում են հազարավոր քաղաքացիներ։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպիսի մեր այդ քաղաքացիներին բերենք փողոց։ Պարզ ձևակերպ եմ, բոլոր նրանք, ում համար թանկ է մեր հայրենիքը, պետք է ճտի փողոց և միանա այս պայքարին։ Հաճախ հարցնում եք, երբ ենք ավարտին հասցնելու։ Ես ասում եմ, ավարտին հասցնելու ենք այն օրը, երբ բոլորը միանան մեզ, և այդ օրը հեռու չէ։ Սիրելի հայրենակիցներ, ասում եք ծրագիր ունեք, ասում եմ այո, ասում եք կարող ենք երկիրը այս վիճակից դուրս բերել, ասում եմ այո, ասում ենք կարող եք, կարող ենք և միասին, պատրաստ եք։ Սիրելի հայրենակիցներ, սա համարում ենք մեկնարկ։ Ես կարճ պատասխանում եմ ձեր հիմնական հարցերին, շարունակական է լինելու այո, հասնելու ենք հաջողության այո, դիշեր ցերեք պետք է աշխատենք, սեղանին դրված է մեր հայրենիքի հարցը։ Կրկին կոչ եմ անում բոլոր բոլորին համազգային դիմադրությամբ, միասնությամբ, հանուն ձեր թոռների, ձեր երեխաների, ձեր ծնողների, պետք է պայքարենք, ընդ որում մշտապես իմանալով և դիտակցելով պայքարը լինելու է երկու ճակատում։ Մենք պայքարում ենք հանուն Արցախի և Հայաստանի, իսկ օրվա իշխանությունը հանուն իր իշխանության։ Մենք ունենք թշնամի, մեր պայքարը ուղված է նաև այդ թշնամիներին։ Համազգային դիմադրությամբ հասնենք հաղթանակի։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, այսօր հանրահավաքը կավարտենք հետևյալ կերպ։ Հիմա միասին դուրս է գալիս ֆրանսիական հրապարակ, փակում ենք հրապարակի 4 մուտքերը, սա կլինի մեր գործողությունը առաջին նախազգուշական Իվարկյան ժողովուրդ, դատևելու է 1 ժամ։ Ամենակարևորը, մենք այսօր միասին ֆրանսիական հրապարակի մեջտեղում կզետեղենք Արցախի դրոշը։ Սա իր մեջ ունի խորհուրդ, սա մեր պայքարի սկիզբն է, մենք պայքարում ենք հանուն Արցախի դրոշի,
հանուն երագույնի, հանուն մեր միաստության եւ վաղվա հաղթանակի։ Ուրեմն միասին սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, դուրս են գալիս ֆրանսիական հրապարակ, դադարեցնում ենք երթևեկությունը, մեր դրոշի արարողությունը տևելու է 1 ժամ, եւ սա նաեւ թող դիտարկեն մեր առաջին բողոքի անհնազանդության խաղաղ ակցիան։ Այսօր մեր ձայնը պետք է հասնի աշխարհի բոլոր կենտրոնները, սկսած Բրյուսելից, վերջացրած Անկարայից եւ Բաքվից։ Միասին դեպի հաղթանակ։